Բարև, մենք շարունակում ենք մեր մեդիագրագիտության հանդիպումները Թումոյից, և այսօր կլինի մի թեմա, որը բոլորին չի վերաբերում, պետք է մի անգամից խոստովանեմ, և ավելի շուտ այն մարդկանց, որոնց կարելի է անվանել գործարարներ, բիզնեսմեններ, այսինքն մարդիկ, որոնք ունեն գործընկերներ, որոնց հետ բիզնես են վարում, և հատկապես այն մարդիկ, որոնք ունեն արտասահմանյան գործընկերներ։ Սա մի յուրահատուկ թեմա է, որը իրականում շատ քիչ բարձրաձայնված է, բայց ահավոր շատ տարածված։ Սա միջազգային կիբեր կրիմինալի կողմից իրականացվող գործողություններ են, որոնց պատճառով շատ ու շատ բիզնեսներ տովժում են նաև Հայաստանում, և կորուստները առանց չափազանցնելու հասնում են տասնյակ և հազարավոր դոլարների։ Դրա համար այս թեման կարևոր է, որպեսզի բարձրաձայնվի, որպեսզի մարդիկ իմանան, որ նման խնդիր կա։ Ինչի մասին է գործը։ Ուրեմն, հանցագործները գտնում են տարբեր գործարարների, հիմնականում օգտվելով կայքերից, Facebook-յան էջերից, գտնում են այնպիսի բիզնեսներ, որոնք հաստատ ունեն կապեր արտասահմանի հետ, սկսած մարդկանցից, որոնք ներկրող են կամ արտահանող, վերջացած տուրիստական ոլորտից, այսինքն այդ առումով կապ չունի որ ոլորտն է։ Հետո գտնում են այդ բիզնեսներում աշխատողների և փորձում են գոնե մեկի էլեկտրոնային փոստը կոտրել։ Երբ որ դա հաջողվում է, իրենք մտնում են նամակագրությունների մեջ և շատ ուշադիր կարդում մարդկանց նամակները և սպասում են մինչև այն պահը, երբ իրականացվում է գործարք, երբ ինչ-որ մի կողմը ուղարկում է փաստաթղթեր, մյուս կողմը պետք է ուղարկի գումար, բանկային փոխանցում իրականացնի, և այստեղ, երբ որ գործը հարցնում է վերջին նամակին, երբ որ արդեն փաստաթղթերը պետք է փոխանցվեն և տրվի բանկային հաշիվը, որի վրա պետք է փոխանցումը իրականացվի, այստեղ մեջ են մտնում ուրեմն հանցագործները, որոնք այս ընթացքում վերահսկում էին էլեկտրոնային փոստը և վերջին նամակը իրենք փաստացի փոխում են և այլ փաստաթուղթ են դեմ տալիս, որտեղ այլ բանկային հաշիվ է գրված, այն բանկային հաշիվը, որը իրենց պետք է, որը իրենք վերահսկում են և կարող են այդ գումարը վերցնել։ Այդ նամակում իրենք ինչ-որ բացատրություններ գրում են, թե ինչու է հաշիվը փոխվել, միշտ ինչ-որ մի բան կարելի է հորինել և եթե մարդիկ ուշադիր չլինեն, եթե հավատան և այլն, փոխանցումը կատարեն, այդ ողջ գումարը գնում է ինչ-որ մի միջազգային բանկային անվերահսկելի ուղղությամբ և գրեթե անհույս է այդ գումարը վերադարձնել։ Իհարկե լինում են դեպքեր, երբ ոստիկանությանը հաջողվում է գումարը հետ բերել, բայց դա շատ երկար է տևում և շատ դեպքերում ոչ էլ մի բան ստացվում է, որտեղ հանցագործներն էլ լավ գիտեն, թե ուր տանեն գումարը այն երկրներ, որտեղից հետո շատ դժվար այդ ամեն ինչը հետ բերել։ Ինչ անել նման դեպքում։ Իրականում սա հիմնականում կանխարգելիչ գործողություն պետք է լինի, բոլոր այն մարդիկ, որոնք օգտվում են աշխատանքային էլեկտրոնային փոստոյից և մասնակցում են նման գործարքներին, իրենք պետք է միացրած լինեն իրենց երկփուլային պաշտպանությունը, որպեսզի մեյլը չկարողանան գողանալ, բայց ամեն դեպքում պետք է հասկանալ, որ դա կարող է լինել նաև գործընկերոջ կողմը և դուք չեք կարող գործընկերոջ մեյլերը պաշտպանել և եթե կա կասկածելի գործարք, եթե ձեզ վերջին պահին համոզում են հաշիվը փոխել, բանկը փոխել, անպայման կապնվեք ձեր գործընկերոջ հետ այլ միջոցով, օրինակ WhatsApp-ով լինի, Telegram-ով, Viber-ով, Facebook-ով, Ատնակլասնիկիով, TikTok-ով, TikTok-ով, ոնց ուզում եք կապնվեք, բայց համոզվեք, որ այդ նամակը ինքն է գրել, այլ ոչ թե իր անունից այն մարդը, որ կոտրել է իր էլեկտրոնային փոստը։ Այդ դեպքում դուք պաշտպանված կլինեք նման կեղծարարների գործողություններից, որոնք, ինչպես ասացի, շատ տարածված են և կորուստները
իսկապես շատ մեծ են ամբողջ տնտեսության տեսանկյունից։ Այսօր այսքանը, մյուս անգամ մի քիչ ավելի հանրամատչելի թեմաներից կխոսանք, ցտեսություն։